Արևծես, Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի բանի մեջ հերթական անգամ 15 օրով արգելած են հանրային միջոցառումները։ Լույս տեսերը հաջ ու հիմնադրամի Վարդգ Կամսակիրի հերթական համարը։ Արցախի մեջ ռուս խաղաբահները ուսումնական վարժանքներ կկատարեն։ Ռուսաստանի Ճաշնության Պաշտպանության նախարարություն։ Փետրվարի 3-ին Հայաստանի Հանրապետության մեջ կսկսին պրոթեզավորման անհրաժեշտություն ունեցող անձերու կարիքներու գնահատման գործընթացը։ Ամերիկա Միացյալ Նահանգները Թուրքիային մեղադրած է ՆԱԹՕ-ի միասնականությունը խաթարելու համար։ Կանցակողերը թալաներ են Ուրֆայի Ակեսե ժայռապոր եկեղեցին։ Հռոմեական գլխավոր օրացույցին մեջ փետրվարի 27-ը կնշվի որպես Սուրբ Գրիգոր Նարեկացի օր։ Արեմեդյան Հայաստանի Վանի մեջ հերթական անգամ 15 օրով արգելվեր են բոլոր տեսակի հանրահավաքները, երթերն ու մամուլի ասուլիսները։ Նահանգապետարանը հայտարարություն տարած էր, որ արգելքը կգործի փետրվարի 3-ին 17-ը։ Եթե նախորդ անգամ տարածած հայտարարություններու մեջ արգելքը հիմնավորված էր անվտանգության նկատառումներով կապված քյուրձինյալներու հնարավոր գործողություններու կամ անոնց թեմ անցկացվող գործողություններու հետ, ապա այս անգամ որպես պատճառ նշված է կորոնավիրուսի համավարակին առնչվող սահմանափակումները։ Լույս տեսերը Վարդգ Քանթեսի 14-րդ համարը, որտեղ կդաձեն Սամուել Գարաբեդյանի պատմական քաղաք Անի քիրքի հրախոսություն, վիմագրական մանրաբադումներ, ստույգ թվագրված ամենահին խաչքարը 866 թվականի Ռաֆիկ Քորտոշյանի «Ինչ կթաքցնեն Արեմեդյան Հայաստանի պատմական հուշարձաններով թուրքական ցուցանակները», Խաչեն Թորբադլիի «Թամբարանի արաբերեն արձանագրությունը», Հանուն Գիլիկյայի «Հայկական թակավորության նահատակված Սեր Ֆիլիպը», Արթուր Թամրազյանի «Հուշեր», ներկայ Ադրբեջանի Իսլամայիլի շրջանի գտնվող Ազայի Շեն Քյոյի մասին, Սամուել Այվազյանի «Փիրումաշենի եկեղեցին և անոր ջարդարավետա շինարարական վերլուծությունը», Հեթում Թարվերթյանի «Հայերու եկեղեցա շինարարական գործունեությունը» Ռումանիայի մեջ հոդվածները։ Արցախի մեջ մարտական պատրաստության պլանային բարապունքներու շրջանակներուն ռուսական խաղաբազորակազմի ստորաբաժանումների զինծառայողները Ստեփանագերձ զորավարժարանի մեջ շարք ուսումնական խնդիրներ մշակերեն, գահաղորդել Ռուսաստանի Ճաշնության Պաշտպանության նախարարությունը։ Չնայած դիտորդական թիրքերուն ռուս խաղաբահներու շուրջ օրյա հերթաբահությանը, ռուսական խաղաբազորախումբի հրամանատարությունը ձերակրավորած է մարտական պատրաստության հիմնական առարկաներու, այդ թվին մարտավարական, մարտավարական հատուկ, գրագային, ինչպես նաև մարտական մեքենաներու և այլ հատուկ ավտոմբիլային տեխնիկա Հայ վարման բարապունքներ։ Գահաղորդել Ռուսաստանի Ճաշնության Պաշտպանության նախարարությունը, հավելելով, որ ընդհանուր առմամբ մարտական պատրաստության բարապունքները ներգրավված է շուրջ 200 ռուսին ծառայող։ Այդ մասին Facebook-ի էջին քրել աշխատանքի և սոցիալական հարցերու նախարար Մեսրո Բարակելյանը։ Պատերազմի ընթացքին ծանր վիրավորված անձերը գլան պետության բացարիք հոգածության ներքո, որպես մեր հայրենիքի առջև իրենց բարդքը անցնուրած կատարած նվիրյալներ։ Պրոթեզավորման գարիք ունեցողներուն միջազգային չափանիշերու պրոթեզավորման ապահովելը իրականացվելիք առաջին քայլերեն է։ Այս նվազագույնն է, որ մենք պարտավոր ենք կատարել հայրենիքի պաշտպանության համար անմնացորդ անձնազոհություն ցուցաբերած անձերու համար։ Այսպիսով փետրվարի 3-ին Արցախի մեր գործընկերներու հետ համատեղ կսկսենք իրականացնել պրոթեզավորման անհրաժեշտություն ունեցող անձերու գարիքներու բազմակողմանի գնահատման գործընթացը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նոր վարչակազմը կգարձե, որ Թուրքիայի գոմե S-400 զենիտահրթիրային համակարգերու քնելը Ռուսաստանին կխաթարեն ՆԱԹՕ-ի համախմբվածությունն ու արդյունավետությունը։ Նման գարտիկ 3-7 Թուրքիայի նախագահի պաշտոնական ներկայացուցիչ Իբրահիմ Քալինի հետ հերախոսազրույցի ժամանակ հայտնել է Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի ասկային անվտանգության հարցերով օգնական Ջեյք Սալիվանը, կփոխանցե դասը։ Հերախոսազրույցի ավարտին Սպիտակտան ասկային անվտանգության խորհրդի պաշտոնական ներկայացուցիչ Էմիլի Հորնը հայտնել է, որ Սալիվանը մտահոգություն հայտնել է այն գաբակցությամբ, որ Թուրքիայի գոմե ռուսական S-400 հրթիրային համակարգեր քնելը գխաթարե Հյուսիսատլանտյան դաշինքի համախմբվածությունը արդյունավետությունը։ Արեմեդյան Հայաստանի Ուրֆանանքի Վիրան Շեհիր Խավարին մեջ գտնվող Ակեսե ժայռապոր եկեղեցին ավիրվեր է կանցակողերու գոմե։ Թաղամասի բնակիչները գցանգանան, որպեսի ավիրված եկեղեցին վերականգնվի։ Ակեսեն հայտնի է որպես եզդիներու սրբազան վայր։ Եկեղեցին ավիրվեր է բյուզանդական շրջանին։ Չնայած եկեղեցի ներքին տարածքը կանցակողերու հասուցած վնասի հետևանքով թարցեր է անօգտագործելի, բադերու վրա են ոչնչացվել են նաև սիրամարքի և ոցիգերբարները, որոնք եզդիական ավանդույթներու մեջ սուրբ կհամարվին։ Առաջին դեպքը չէ, որ կանցվորոնողները կվնասեն մշակութային ժառանգություն համարվող արժեքները։ Այստեղ եկողներու մեծ մասը ոսկի կփնտրեն։ Իշխանությունները պետք է լուծում գտնեն այս իրավիճակի թեմ։ Հռոմեական գլխավոր օրացույցի մեջ փետրվարի 27-ը կնշվի որպես Սուրբ Գրիգոր Նարեկացի օր։ Այս մասին կտեղեկացնեն Սուրբաթորի Հայաստանի Հանրապետության թեսպանության Facebook-յան էջը։ Ֆրանցիսկոսի հրամանակիրով հռոմեական գլխավոր օրացույցի մեջ փետրվարի 27-ը կնշվի որպես Տիեզերական եկեղեցի Վարդապետ Սուրբ Գրիգոր Նարեկացի հիշադակի օրը։ Այն կներառվի աշխարհում 1 սփռված կաթողիկ եկեղեցիներու դոնացույցներուն մեջ։ Գնորոգվին բադարակի քրկերը եւ ժամերկության տեքստերը։ Ինչպես հայտնի է, թերևս 2015 թվականի փետրվարի 23-ին Հռոմի Բաբա
Թեմայի միջնատարյան հոգևորական աստվածապան Փանաստեղծուրբ Գրիգոր Նարեկացին շնորհեր էր Դիեզերական Եղեգացի Վարդապետ Տիտղոսը։ Ֆրանցիսկոս Պապը այդպիսով հաստատել է Սուրբաթորի սուրբերու հարցերով միապանության ընդունված որոշումը, ըստ որու Նարեկացին արժանի է ճանաչելու եկեղեցական մեծագույն բարգևին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Կաքավիկ Վարդուհի Երիցյանի կատարողությամբ։ Տեսահոլովակյան ողջական դարբերակ ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։